Ադանա քաղաքում Օսմանյան կայսրության ամենամութ օրերին սկսվեց ողբերգություն, որը հիմք հանդիսացավ հայոց ցեղասպանության։ 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչռագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված։ Սա է պատմությունը։ Ոչրագործները պիտի պատժվեն։ Իրավացի է Նատալին, և դա կլինի արդարհատություն։ Դաշնակցությունը պիտի դատավճիռ իրագործի։ Անհապաղ պիտի գործենք ընկերներ։ Ինչ կարծիք ես, Արմեն Գարոն։ Որոշումը մեկն է, պիտի հատուցեն, վերջ։ Բարձր։ Վերջ։ Բարձր։ Վերջ։ Մենք որոշեցինք, մնում է ընտրենք Թեկնածուին։ Դե ինչ ընկերներ, վճիռը կայացված է։ Ով է առաջինը։ Թալյատ։ Վճիռված է։ Գերմանիայում քեզ կօգնեն Մարջանովը և Ավետիք Իսահակյանը։ Սա էլ քո անցագիրը, Սողոմոն։ Մնացածի մասին կխոսենք Գերմանիայում։ Աշխարհ սարսեց հայ ու ահը, գետին ընկավ թուրքի գահը, պատմեմ ձեզ Թալյատի մահակինիլի Ընգեր ջան կինիլից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ, պատմեմ ձեզ Թալյատի մահը կինիլից, Ընգեր ջան կինիլից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ, Աշնակցություն ժողովարեց, շունթալյատին մահ կորոշեց, Եղլերյանի պախտը բացվեց կինիլից, ընգերջան կինիլից, ծմողաց անուշ, անուշ, ծմողաց անուշ, Եղլերյանի պախտը բացվեց կինիլից, ընգերջան կինիլից, ծմողաց անուշ, անուշ, ծմողաց անուշ, Թալյատ. Շունթալյատը պահավերդին, Դղլերյանը հասավերդին, Սատկեր ճանքին պեց կեղնին կինիլից, Ընգեր ճանքինիլից, Սմողաց անուշ, անուշ, Սմողաց անուշ, Սատկեր ճանքին պեց կեղնին կինիլից, Ընգեր ճանքինիլից, Թալյատին թերին թորը, լուրը տարան իր ծերմորը, կեց է դաշնակամավորը կինիլից, ընգեր ճան կինիլից, խմողաց անուշ, խմողաց անուշ, կեց է դաշնակամավորը կինիլից,
Աշնա կամավորը կինիլից, ընգեր ճան կինիլից, խմողաց անուշ, խամուշ, խմողաց անուշ. Շատակը միշտ պարավոր, շիրինի դույս կրիստավոր, այս ծանում չմոր հավոր կինիլից, ընգեր ճան կինիլից, խմողաց անուշ, խամուշ, խմողաց անուշ, այս ծանում չմոր հավոր կինիլից, ընգեր ճան կինիլից, խմողաց անուշ, խամուշ, խմողաց անուշ. Ավազի վրա գրում էր մայր Այբուբեն հայոց, ինչ ես թուրքացել դու էլ այ քամի, ինչ կուզես այ օձ, ասում գրում էր մայրը հայ գրերն ավազի վրա, մասիս էր գրում, որ չմորանար որդին մասիսին, որ չմորանար հարապատումն էլ հայրին խլված, գրում էր մայրը հույս անխորտակ, գրում էր մայրը հույս անխորտակ եւ թե խարխլված, ու վանացով էր գրում ավազին հույսով անկատար, բայց նորից գալիս, նորից էր ոռնում քամին խելագար, նորից էր գրում, նորից էր ոռնում քամին խելահեղ, ահա ձեզ մարդիկ, հայոց պատմությունն ամենաշքեղ, չես կարող կտրել հայոց մատներով թուրան իրավ, քանզի աստծո 10 մատներից մեկն է հայն իրավ, միջնամատը չէ, բայց ոչ ճկույտը, ու մեծ Մաշտոցը համբուրեց այն մոր մատները դողդոջ, ապա պատանու ճակատն համբուրեց ոգով էլ մեր ողջ, ի հայտ բերեց արմենոցիտ արտահայտությունը, աննախադեպ էր իր չափերով եւ ծավալներով, աննախադեպ աներևակայելի վայրագությունների դրսևորման, աննախադեպ տևական հետևողականությամբ, բնորանի տերերի նկատմամբ քոչվորների նվաճողական նկարտումները հայտնի էին վաղուցի վեր, դրանց սրացումը 19-րդ դարի կեսերից հանգեցրեց Աբդուլհամիդյան կոտորածներին, դարավերջին թանգարանային մեկ հայի նմուշ թողնելու կարգախոսով, ապա հասարակարգի վերաձևումը ժողովրդավարական քողի տակ հնարավորություն ընձեռեց երիտ թուրքերին առավել ծրագրված պետական քաղաքականություն կիրառելու երկրի ներսում բնակվող ազգային փոքրամասնությունների, մասնավորապես հայերի նկատմամբ. Հետապնդվողները հրաժարվեցին իրենց կյանքից և իրենց տեղը գտան աստծո մոտ հավիտենական կյանքում։ Եթե նույնիսկ աշխարհը մոռանա, աստված կհիշի նրան չարչարանքները, նրանք այլևս չեն չարչարվի, քանզի աստծո միակ որդին Հիսուս Քրիստոսը, որը մահացավ ու համբարձվեց, կլինի նրանց հովիվը և կուղեկցի դեպի զուլալ աղբյուրները ու կմաքրի արցունքները նրանց աչքերից, և նրանք
փարվելով Աստծո գահին, երգեն Աստծո երգը, եղել է, կա և միշտ